հայտարարությունը այն մասին էր, որ հերթական անգամ այն մասին էր, որ մեզ համար չկա Արցախ, որ մեզ համար չկա արցախցի եւ որ մեզ համար չկա արցախցու իրավունք։ Ավելին, սրանք այնքան են ցինիկացել, որ ավելի հեռուն են գնացել, քան Ալիևը։ Նույնիսկ ռազմական հանցագործ Ալիևը, հասկանալով, որ Արցախի այսպես կոչված լուծարման հայտարարությունը իրավական առումով այնքան հիմար, այնքան խոցելի, այնքան ոչինչ չասող պարզապես թուղթ է, որ երբևէ ես չեմ լսել, որ Ալիևը այդ իդիոտ ոչինչ չասող թղթին, որը ընդամենը արվել է, որ 150 հազար արցախցի կարողանա անարգել դուրս գա եւ չմորթվի, դրան չի անդրադառնում, իսկ արտգործնախարարությունը իր խայտառակ հայտարարության մեջ հղում է անում մի անհեթեթ թղթի, որը ընդամենը արվել է նրա համար, որ մարդիկ, երեխաներ, տարեցներ, ծերեր չմորթվեն եւ կարողանան հասնել Հայաստան։ Ինչի մասին է խոսքը։